Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն գործընկերներին, ովքեր վստահեցին ինձ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղարի պաշտոնը։ Շատ պատասխանատու պաշտոն է եւ անելու եմ ամեն բան հանուն հայկական ֆուտբոլի, հանուն մեր ակումբների եւ հավաքականի։ Խնդիրներ կան ինչպես բոլոր բնագավառներում, այնպես էլ ֆուտբոլում ու խնդիրները տարբեր են։ Ֆուտբոլի ֆեդերացիան փորձում է խնդիրները կարգավորել, շտկել թե օրակարգային եւ թե ոչ օրակարգային ձևաչափով։ Ես էլ իմ հերթին փորձելու եմ օգնել, որպեսզի այդ խնդիրները էլ ավելի արագ լուծում ստանան։ Շուրջ 2 տարի աշխատել եմ ֆուտբոլի ֆեդերացիայում որպես մրցումների բաժնի ղեկավար։ Այդ աշխատած տարիներին հասցրել եմ բավականին խորքից ճանաչել եւ իմանալ մանկապատանեկան ֆուտբոլի խնդիրները, Ֆաստեքս Պրեմիեր Լիգայի առաջի խմբի մրցումների առկա խնդիրները եւ վստահ եմ, որ գլխավոր քարտուղարի պաշտոնը կօգտագործեմ, որպեսզի խնդիրները ավելի արագ լուծում ստանան։ Հատկանշական է, որ Հայաստանի ֆուտբոլի պատմության մեջ առաջի անգամ ունենք UEFA-ում գործկոմի անդամ հանձինս պարոն Մելիքբեկյանի եւ շատ կարեւոր է նաեւ նշել, որ ունենք բավականին մեծ թվով աշխատակիցներ, որոնք ամենօրյա ռեժիմով շփվում են UEFA-ի մեր գործընկերների հետ, իսկ ինչ վերաբերում է գլխավոր քարտուղարի պաշտոնին, փորձելու եմ անել առավելագույնը, որպեսզի այդ հարաբերությունները բարձրանան էլ ավելի բարձր մակարդակ։